Բարի լույս, իմ շատ սիրելի հետևորդներ ջան, ինչպե՞ս եք։ Հուսով եմ, որ լավ եք, սիրելի հետևորդներ ջան, բարով եք եկել իմ ալիք, օրհնյալ օր լինի բոլորիս համար։ Այսօր ես աշխատանքի չեմ, տունն եմ, սպասում եմ, որ իմ քույրիկս գա։ Մի քանի օր առաջ ես էի գնացել, այսօր էլ ինքն ա գալու, սիրելի հետևորդներ։ Ինչ եմ պատրաստելու, հավ ունեմ, որ պետք ա դնեմ Հունաստանից բերած այդ ջեռուցի մեջ, ջեռուց չէ, էլի, ոնց որ խորովածի հարմարանքը։ Դե գնացինք, սիրելիներս։ Հա, սիրելի հետևորդներ ջան, չմոռանամ հիշեցնել, բաժանորդագրվեք, լայքեք, չմոռանաք զանգակոճակը գրվել ձեր մեկնաբանությունների համար, ձեր մեկնաբանությունները, չմոռանամ ասեմ, որ շատ շնորհակալ եմ ձեր գեղեցիկ խոսքերի, մեկնաբանությունների համար, սրտիկների համար, բոլորիս շատ-շատ սիրում եմ, կհանդիպենք։ Դե գնանք մեր խորոված։ Ուրեմն, սիրելի հետևորդներ, այս հարմարանքի մեջ բանը խորոված եմ պատրաստում, հավի խորոված, քույրիկս ա գալու այսօր։ Ուրեմն, այս ջուր ենք լցնում, այսպես, մինչև սենց կողքերանքով լրիվ ծածկվի։ Ես սրանով էլի եմ պատրաստել, իմ հին հետևորդները գիտեն, եթե թազա հետևորդներս չեն տեսել, ուրեմն ասեմ, որ այս սարքը ես Հունաստանից եմ բերել, այստեղ էլ խորովածի շատ հարմարանքներ կան, բայց սրա նման, ոնց որ ասել են, նայել են, ասում են չկա։ Հիմա մեր հավի վրա լցրել եմ, շատ բան չեմ լցրել։ Հունաստանից բերած ռիգանին եմ լցրել, այսինքն կարող եք լցնել ուրց, փշրած, չորացրած, սև պղպեղ, կարմիր պղպեղ և մի քիչ բուսական յուղ եմ լցրել, որ ասենց տարածվի։ Ասենց տարածվի։ Ահա, իրիկունը դրել եմ, աղ եմ ցանել, իրիկունվանս դրել եմ սառնարանը, որ իրան համերը լավ տարածվի, ավելի համով ա լինում, եթե երկար ժամանակ մնում ա սառնարանի մեջ։ Հիմա դնում եմ խորովի, սկզբից էս ձևի դնենք, հետո շուռ կտանք։ Թևիկները բացենք։ Ինքը լավ խորովելու է, սիրելի հետևորդներ։ Ուրեմն, սենց ենք անում, փակում եմ, եթե սա չի պահում, ուրեմն պետք է մի հատ հարմարանք դրեմ, բայց պահեց։ Հա, տեսաք, չպահեց։ Մի հատ շպիլկա, մի բան կմտցնենք։ Հիմա այս ձեռքերս կեղտոտ ա, մի րոպե։ Ահա, սիրելի հետևորդներ, ձեռքերս մաքրեցի, սա պետք է ասես լավ սխմենք, ու մի հատ այսպես շպիլկով բանով ամրացնում ենք, այսպես, էս էլ ա բաց թողնում, մի քանի հատով պետք է ամրացնենք, որ չբացվի։ Ահա, էս թվում ա պահեց, հիմա ծածկում ենք։ Սրա բանը ո՞րն ա, որ էս բերանը ծածկում ենք, ինքը արդեն իրան էդ ծուխը բանը տալիս ա, հավի միս ա, խոզի միս ա, էդ բանին, ու ինքը ոնց որ դրսում խորոված լինի, ու տունը ծուխ էլ չի տարածվում։ Պուլիկներ կա, որ տեսել եմ, ու միացնում ենք, միացնենք ու նոր խոսենք։ Շտեպսելից միացրեցի։ Պուլիկներ կա, որ սենց բերանը ծածկում են, բայց իրանք դնում են բալկոնում, բաց տեղ, որ այդ մուխը դուրս գա, ինքը ուժեղ մուխ ա տալիս, բայց սա չի տալիս։ Ոչ մի տեղից բաց տեղ չկա, սիրելի հետևորդ։ Դե նորից կհանդիպենք։ Հարգելիներս, արդեն էս մյուս երեսը թխվել ա, թխվել ա, ասում, խորովել ա, նայեք, տեսեք։ Հիմա շուռ եմ տալի էս մյուս երեսը։ Մի հատ վառվածի հոտ չունենք, մի քիչ խորովածի հոտ ա գալիս, դե բալկոնի բանը, պատուհանը բացել եմ, որ այդ հոտը գնա։ Մի հատ էլ էս իրա մնացած ջրից քսենք, որ հավի երեսը ավելի լավ կարմիր լինի։ Հիմա փակում ենք։ Սա ոնց որ պիտի շուռ տայինք, մի քիչ էս կողմի վրա բերեինք։ Եթե այ, փոխվեց, այ։ Սենց։ Հիմա բռնածս տեղերը քսե։ Նորից փակում ենք։ Այդ փակենք սա, հետո նոր կդզենք։ Որտեղ է նստի, ոնց որ նստած չի։ Այ հիմա նստեց արդեն։ Ես ռեզին էլ գցել եմ, որ պահի ստեղից, որ ավելի քիչ փակվի։ Մի քիչ հավը մեծոտ ա, դրա համար դժվար ա փակվում, բայց որ ասենք փոքր կտորներ լինեն, ոչ մի բան էլ պետք չի, ինքը փակվում ա։ Եղավ, հիմա սպասենք մյուս երեսը։ Ուրեմն հարգելիներս, երեսը կարմրել ա, բայց լա տեսնենք մեջն էլ եփվել ա, թե չէ։ Հիմա փորձենք, դանակով անցքեր անենք, դրանք եթե արյուն ա դուրս գալիս, չէ, ոնց որ չկա ու պատրաստ ա։ Ջան, այդ ափսեները։ Մենք ափսեի մեջ շուտ էլ պատրաստվեց, խորովեց շուտ էլ։ Թող վերցնենք, որ սենց, սենց երկու հատ։ Հիմա վերցնենք, դնենք ափսեի մեջ։ Ես մի քիչ կթողնեմ ափսեի մեջ, հետո նորից կծակծկեմ, լա տեսնենք արյունաջուր թողնում ա, թե չէ, ասեմ չեմ կարա, սենց վերևից հավի թևերն էլ ա եփված, կարող ա սենց եփված լինի, էլի, բայց մեջը հում լինի։ Ուրեմն, սենց նայենք։ Չէ, սերի հետևորդը լավ էլ եփվել ա։ Խորովածը ոնց է գալիս ա։ Ոնց որ դրսում խորոված պատրաստացել ենք։ Օй, խառնեցի իրար։ Նայեք, տեսեք, ինչ լավ կարմրել ա, խորովել ա, սերի հետևորդներ ջան։ Ահա, հարգելիներս, տեսեք, ոնց ա լավ խորովել, հեսա շուռ կտանք մյուս երես։ Ահա, էս էլ մյուս երեսն ա։ Տեսեք, ինչ լավ ա կարմրել։ Էս վառված տեղը կաշին ա իրան, հետո այդ կաշին կպոկենք, դե չենք էլ ուտում, բայց կարևորն էն ա, որ ինքը լավ խորովել ա։ Սիրելի հետևորդներ ջան։ Սիրելի հետևորդներ, դե քույրիկս եկել ա արդեն, Գնանք խոհանոց միասին, խոհանոց, հյուրանոց հյուրասենյակ, հյուրանոց։ Հիմա կտեղադրեմ։ Ահա։ Ահա, սա մեր սեղանը, Արև ջան, արի նստի դե։ Ահա, Արև ջան։ Էլի հետևորդներ, դե դա քույրիկիս տեսակ։ Մի քանի օր առաջ իրենց տունն էի, հիմա էլ ինքն ա մեր տունը։ Քույր ջան, դե հյուրասիրվի։ Ես գինի կլցնեմ, գինի էլ կխմենք։ Այդ գինին ինչ գինի է, քաղցր է։ Չէ, լավն է։ Սուխոյ է։ Սուխոյ է։ Բաժակդ բեր։ Ինչ քիչ։ Էն մյուսը բեր։ Հերիք ա, հերիք ա, հերիք ա, հերիք ա, ես։ Լավն ա։ Ա, չեմ ասում, մենք էլ հարբեցող ենք այ։ Չէ։ Սոկ էլ լցնեմ։ Այ դե սոկ մի հատ խառնեմ։ Ինչ սոկ լցնի։ Ինքը գազերով չի։ Կարող է հավելում եք, Ես էլ, ես գազերով, գազով սոկ չեմ խմում, այն բաժակը որ մենք ոսկորների խնդիր ունենք, դու էլ ունես, ես էլ ունեմ։ Հա, մեզ գազով չի կարելի։ Այտենց։ Հա, տես լավ մսից վերցրու։ Վերցրեմ ես։ Հա, կտորը։ Տենց։ Չկցնենք, որ անվատա։ Բարով ես եկել, քույր ջան։ Ո՞ւմ արա մի հատ։ Ինձ շատ դուր ա գալի այս գինին։ Դե սիրելի հետևորդներ ջան, ձեզ բարի դիտում, մեզ էլ բարի ախորժակ, կմիանանք հետո նորից։ Սիրելի հետևորդներ, այսօր իջել եմ երկրորդ մասիվ։ Գնամ աղջկաս տեսնեմ, Սիթիում, Համիլտոնում, չկա, չկա, քիչ եկա, մի հատ համար վերցրեցի, հեռախոսի, քիչ կանաչեղեն վերցրեցի, սիբեղա, եղինջ ա, եղինջ մի անգամ, մի ամիս առաջ եմ եփել, իսկ սիբեղ ոչ, բայց հիմա այս եղինջը ավելի մեծ տեսակն ա, դե մեր տավուշցիները սիրում են, չէ՞, որ կոլորում է։ Շատը դրա համար մի քիչ խոշորները վերցրի, երկարները էլ։ Հիմա հորս գալու ենք Վեգայի, Վեգայի մեջ ենք։ Ճանապարհն անցնենք, որ չխփի մեզ։ Մտանք, մտանք Վեգա։ Հատ մտնենք Սիթի, տեսնենք Սիթիում ինչ ա ինձ պետք, ինչ կարող եմ առնել։ Նոր աղջկաս Արմինեից տեսնենք։ Լսեցի, ինձ էլ ինչ-որ պետք ա վերցրեցի, հետո կասեմ ինչ եմ վերցրել։ Գաղտնի ոչ մի բան չի մնում։ Հիմա գնանք, չէ, սխալ եկա։ Գնամ այն կողմով պիտի գնամ աղջկաս խանութ։ Սիրուն բաժակները։